Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 5, թվերի գումարումը 10-ի սահմաններում, գումարելի գումար։ Վարժություն 1. Յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր 2 հավասարություն։ Օրինակ, 2-ին գումարած 3 հավասար է 5, 3-ին գումարած 2 հավասար է 5։ Առաջին օրինակի համար կգրենք. 2-ին գումարած 4 հավասար է 6, 4-ին գումարած 2 հավասար է 6։ Երկրորդ օրինակի համար 4-ին գումարած 3 հավասար է 7, 3-ին գումարած 4 հավասար է 7։ 2-ին գումարած 2 հավասար է 4։ Երկրորդը դարձյալ նույնը կլինի 2-ին գումարած 2, դրա համար մեկ օրինակով կբավարարվենք։ Վարժություն 2. Յուրաքանչյուր նկարին համապատասխան կազմիր 2 հավասարություն։ 3-ին գումարած 2 հավասար է 5, 2-ին գումարած 3 հավասար է 5։ 5-ին գումարած 3 հավասար է 8, 3-ին գումարած 5 հավասար է 8։ 2-ին գումարած 8 հավասար է 10, 8-ին գումարած 2 հավասար է 10։ Վարժություն 3. Գործնական աշխատանք։ Ընկերներով սեղանին դրեք 2, 4, 3, 7, 9 հաշվեձողիկ։ Մտածեք, քանի հաշվեձողիկ կլինի, եթե ավելացնեք ևս 1 հաշվեձողիկ։ Պատասխանը հիմնավորեք օգտագործելով հաշվեձողիկներ։ Վարժություն 4. Ասա 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 թվերից յուրաքանչյուրի հաջորդ թիվը և կատարիր գումարումը։ Հիշիր, որևէ թվի 1 գումարելով ստանում ենք նրա հաջորդ թիվը։ 0-ին գումարած 1 հավասար է 1, 1-ին գումարած 1 հավասար է 2, 2-ին գումարած 1 հավասար է 3, 3-ին գումարած 1 հավասար է 4, 4-ին գումարած 1 հավասար է 5, 5-ին գումարած 1 հավասար է 6, 6-ին գումարած 1 հավասար է 7, 7-ին գումարած 1 հավասար է 8, 8-ին գումարած 1 հավասար է 9, 9-ին գումարած 1 հավասար է 10։ Վարժություն 5. Կատարիր գումարումը։ Կարող ես մտածել այսպես, թետրում կարող ես գրել այսպես. Գումարումը ինքնուրույն կկատարեք։ Վարժություն 6. Անվանիր գումարելիները և դրանց գումարը։ Գումարելիներն են 6-ը և 2-ը, գումարը կլինի 8-ը։ Գումարելիներն են 2-ը և 6-ը, գումարը կլինի 8-ը։ Գումարելիներն են 8-ը և 2-ը, գումարը կլինի 10-ը։ Գումարելիներն են 2-ը և 8-ը, գումարը կլինի 10-ը։ Գումարելիներն են 9-ը և 0-ն, գումարը կլինի 9-ը։ Գումարելիներն են 0 և 9, գումարը կլինի 9։